Նիկոլը մտածում են, որ անկախ ամեն ինչից, եթե ինքը ստիպված լինի գնալ արտահերտ ընտրությունների, ինքը արտահերտ ընտրությունների գնալու է իր պատկերացած օրակարգով։ Շատ ինտենսիվ հարցումներ էին անում իրենք։ Այսինքն այդ հարցումները տարբեր ձևաչափերով, ոչ միայն գիտական հարցումների, այլ սոցիոլոգիական հարցումների մասին, այլ նաև գնում էին շփվում էին եւ այլն։ Եվ այդ ընթացքում Նիկոլ Փաշինյանը տեսավ, որ այնուամենայնիվ ինքը չի կարողանալու իր ունեցած այս պահի ռեյտինգով, անգամ այնպիսի կեղծիկներ պետք է արել, որից հետո ինքը չկարողանալ մի օր ավել իշխանության մնալ։ Այո, իհարկե, եւ Նիկոլ Փաշինյանը հրաժարվեց իր արտահերտ ընտրությունների մասին, անգամ մտքով մտածելու հերանակարից, որտեղ նա լավ պատկերացնում է, թե ինչ է կատարվելու Հայաստանում։ Այս պատճառներից մեկը նաև նա չէ, որ ինքը հասկացավ, որ հանրության մեջ, տեսեք, եթե ինչ-որ ընդհզում կա, տեսավ դա պարտվեց, մարեց եւ արդեն այդ օրակարգը չունի, հա, հանդիպումն ամեն դեպս չի կարողանում, դե չկա այդ պահանջը, ինքը կամաց-կամաց այդ ամեն ինչից հրաժարվեց։ Չէ, նաև էս տեսակ, եթե կա իր մոտ կարող է նմանատիպ տպավորություն լինել Անջելա ջան, բայց իրականում չի կարող։ Նորմալ խելամիտ մարդը, առավել եւս քաղաքական մարդը, պետք է լավ պատկերացնի հետեւյալը։ Հանրության շրջանում արկա է մեկ հարցի պատասխան։ Ինչու դավաճանվեց Հայաստանի Հանրապետությունը գործող իշխանությունների կողմից։ Դա Նիկոլ Փաշինյանը ուզի, դա Նիկոլ Փաշինյանը չուզի, դա մենք շատ ուզենք, թե չուզենք, դա լինի, դա այդ հարցը կա։